բարի երեկո։ Բարև հեղինե ջան։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս ես։ Շատ լավ, շնորհակալություն։ Ես շնորհավորում եմ ձեր բոլոր ադամանտներին, ցավը տանեմ, բոլորին լավ տենամ, ուրախ ու երջանիկ տեսնեմ, ցավը տանեմ, ոչ մի բանի չնեղվեք։ Կարելի է պարոն Կարապետյանին։ Իհարկե։ Բարև ձեզ, պարոն Կարապետյան։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Շնորհակալություն։ Ես երրորդ անգամ եմ արդեն ընկնում եւ շատ ուրախ եմ։ Շնորհավորում եմ ձեր բոլոր կողքի նստողներին, բոլոր հյուրերին, մեր սիրելի ադամանտներին։ Ես մի ցանկանում եմ, որ ձեզի միշտ առողջ տենամ, որ տենում եմ այդ ձեր ժպիտը, ես շատ ուրախանում եմ։ Մենակ չհազակ դուք, թոթշամիները չուրախանան։ Հազալ չկա։ Ոչ մի անգամ չնեղվեք, ժողովուրդը ձեր հետ է, ես էլ եմ մեկով ավելանում, ցավը տանեմ։ Իդե պետք է ասեմ, որ ասում են չկա բարի կարան չարիք, առողջ քննադատությունը, խնդրեմ, մենք ընդունեցինք և չենք ծխում և չենք խաղում։ Այո, պետք է մի ձեզի առողջ տեսնենք։ Այո։ Եվ մի բան եմ ցանկանում, կարո՞ղ եք ձեր երգի կասետները ինձ էլ նվիրեք, ես էլ եմ միայնակ թոշակառ, ուզում եմ լսան միշտ ձեր երգերը։ Փորձենք։ Հա՞։ Փորձենք։ Կլինի։ Այո։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն զանգի համար։ Հարգել երրորդ այդ տոներ, որպեսզի մեր ադամանտներից ընտրվեն սուպեր ադամանտներ, դրա համար յուրաքանչյուր մասնակից ամենաքիչը 42 միավոր պետք է ունենա։ Որպեսզի 42 միավոր ունենա, յուրաքանչյուր մասնակից պարտավորը 2 երգ ներկայացնել, մեկը երաժշտությամբ, մյուսը առանց երաժշտության։ Հովանես Հարությունյանը մեր այսօրվա առաջին մասնակիցը, որ 20 միավոր նախորդ երգից արդեն ուներ, պատրաստ է ներկայացնելու երկրորդ երգը։ Ինչ երգ է սա։ Կկատարեմ Կոմիտասի կռունկը։ Ինչու Կոմիտաս, հեղին է, որովհետև ես Կոմիտասի և ընդհանրապես դասական երաժշտության մեծ երկրպագու եմ և ցանկանում եմ կատարել Կոմիտասի կռունկը։ Երկրորդ երգի համար Հովանեսը ստանում է 6 6 6 6, 24 միավոր, 20-ն էլ ունեի, պարոն Կարապետյան, ձեզ ենք սպասում։
Շատ գեղեցիկ կատարում էր։ Ես շնորհավորում եմ։ Իսկան լավ երգեք, մեր պատիվն է։ Շնորհակալություն դրաջան։ Շնորհակալություն ձեզ, որ ջանում եք մեզ համար, պարոն Կարապետյան։ Շնորհակալություն քեզ նույնպես։